Մարդուկ հիմա բանակցություններ գնում են, որտեղ մամուլում է կար, որպես սպասում են Մոսկվայի արձագանքին, տեսնում ինչ է լինում։ Եվ որտեղ են փակել ճանապարհը։ Իրավիճակը զարգանում է Հայաստանը Արցախին կապող միջանցքի Հակարի գետի այդ կամուրջի վրա, Հակարի գետը եւ համապատասխան կամուրջը գտնվում են Հայաստանի Հանրապետության Կոռնիձոր գյուղի համիջական մատույցներում։ Խնդիրը հասկանալու համար պետք է ասեմ հետևյալը. Իմ ընդհանուր վերլուծությունը այն է, որ հաշվի առնելով այն հանգամանքը, որ Ադրբեջանը ըստ էության միակ կողմանի ամենահարմար բառը դեղարդեղ եւ զորբայություն բառն է, զորբայությամբ փակել է կամուրջը եւ փորձում է հսկիչ անցագրային կետ տեղակայել, եւ ընդհանուր տպավորությունս այն է, որ Ռուսաստանը դաշնություն առասարակ տեղյակ չեղի Ադրբեջանի նախաձեռնությունից, բնականաբար ստեղծվել է այսօրվա իրավիճակը։ Ինչ իրավիճակ է այսօր, այն տեսանյութերը, այն ֆոտոշարքերը, որոնք տարածվում են եւ նկատել են եւ ռուս խաղապանները եւ ադրբեջանցի ինձարարները։ Փաստացի է, ռուս խաղապանները Արցախում տեղակայված փորձում են կանխել Ադրբեջանի կողմից իր նախաձեռնությունը վերջնական ավարտին հասնելը։ Դա ակնհայտ էր նաեւ Ռուսաստանի Դաշնության արտգործ նախարարության հայտարարությունից, որը ըստ էության արձանագրում էր, որ Ռուսաստանի հետ դա համաձայնեցրած չի եղել եւ միջանցքի տրամաբանության փոփոխությունը բնականաբար հակասում է Եռակոմ փաստաթղթի դրույթներին։ Ավելացնեմ նաեւ, որ Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարարը դեռ մեկ ամիս առաջ էր հերքել տեղեկությունները, որոնք Ադրբեջանից էին հնչում, որ միջանցքում ադրբեջանական անցակետը տեղակայվելու։ Այդ ժամանակ դեռևս քննարկումը գնում է ռենգեն սարքի տեղակայման վերաբերյալ, որը նպատակ ուներ 3 կիլոմետր եւ ավելի բեռներ տեղափոխող մեքենաների ստուգումը անցկացնելը։ Այդ ժամանակ քննարկում էր, թե ադրբեջանցիները դրա նկատմամբ ինչպիսի վերահսկողություն պետք է անեն։ Օնլայն ադրբեջանցիները փորձում էին տեղում ներկայություն ապահովեն եւ այլն։ Փաստացի է, սա ոչ միայն Եռակոմ փաստաթղթի խախտում է, ակնհայտ է, որ նաև խախտվել է Ռուսաստանի եւ Ադրբեջանի միջև պայմանավորվածություն, եւ դրանով դրանից ելնելով Ռուսաստանը փորձում է ամեն ձևով տեղում կանխել այդ անցակետի ռեժիմի գործարկումը։ Նաև որքան ես եմ տեղյակ, տեղում բանակցությունները գնում են փոքր մակարդակով, բայց հիմնական տեղափոխված է քաղաքական մակարդակ Ադրբեջան եւ Ռուսաստան մակարդակով, իսկ թե ինչ արդյունք կլինի, այս պահին շատ դժվար է ասել։ Դուք ասում եք տեղյակ չեն եղել, տեղյակ չեն եղել, բայց քայլերը դուք համահուն եք համարում, դուք ասում որ փորձում են իրավիճակը այնպես անել, որ չհասցնեն ավարտին, իսկ մինչև այս իրավիճակին վերելը հնարավոր չէ քայլեր առնել։ Երբ բացում են, ասած որ համաձայնեցված է եղել Ռուսաստանի հետ։ Ադրբեջանի լկտիությունը գալիս է այն հանգամանքից, որ 2020 թվականի նոյեմբերինի փաստաթղթի ստորագրումից հետո այդ դրույթները Ադրբեջանի կողմից բազմիցս խախտվել են եւ որևէ ձեւով պատշաճ արձագանք չեն ստացել։ Դա վերաբերում է եւ նախորդ տարի փարոխի քարագլխի հետ կապված այդ հայտնի դեպքերին, երբ Ադրբեջանը խախտում արեց եւ ըստ էության ավելի մեծ վերահսկողություն ստացավ Արցախի Հանրապետության ասկերային շրջանի որոշ հատվածների նկատմամբ։ Նույնը վերաբերում է 2022-ի օգոստոսին Բերձորա շրջանցող այդ երթուղու կառուցման ժամանակ, երբ Ադրբեջանը փորձում էր այդ խաղը տեղափոխել սեփական մեկնաբանման եւ տրամաբանության դաշտ, եւ դրա անպատժելությունը եւ դրան ոչ համարժեք քայլերն էր, որ բերեց նրան, որ Ադրբեջանը սկսեցին կարծել, որ կարող են նաեւ անցակետ տեղակայել եւ դա եւս մարս էր։ Այս պահին դեռևս պարզ չէ, թե գործընթացը ինչ ուղով կընթանա, դժվար է ասել, թե վերջնական արդյունքում մենք ունենանք անցակետ, թե հնարավոր կլինի քաղաքական ճանապարհով գնալ հանգուցալուսման եւ մնա այն ռեժիմը, որը միջև այդ գործել է։ Եվ երբ ես ասում եմ, որ ռուսական կողմը տեղում քայլերը ձեռնարկում, դա հիմնված է այն տեսանյութերի եւ տեղում այդ ճանապարհի մնացած մարդկանց վկայությունների վրա, ովքեր դրանով ի ցույց են դնում
եւ ադրբեջանական զորքերի, այնտեղ նաեւ ներքին զորքերն է ադրբեջանական գործում, նաեւ հակատանկային միջոցներ են տեղում տեսանելի, մեծ թվով զորատեսակներ են առաջ քաշված, ռուսական կողմը փորձել է խաղապաների միջոցով որոշակի ուժ եւ դիմակայություն տեղում ստեղծել եւ ամենայն դեպս այն աշխատանքները, որոնք ըստ Ադրբեջանի ավարտվել են 2 օր առաջ, փաստաթի չեն ավարտվել եւ այդ անցակետը իր ռեժիմով չի գործում։ Նայեք, մի քանի հանգամանք կա, այստեղ երրակոմ փաստաթղթի 3 կոմ կա, Ադրբեջանից բացի Հայաստանը եւ Ռուսաստանը։ Հայաստանի քաղաքական իշխանությունը եւ նրա ղեկավարը փաստացի հայտարարում են, որ իրենք տեր են միայն Հայաստանի Հանրապետության տարածքին եւ Արցախի հետ կապված հարցերը դիտարկում են բացառապես հումանիտար բնույթի հարցերի համապատասխանում, իսկ այս իրավիճակում բնականաբար սпасել կամ ակնկալել Հայաստանի իշխանությունների կողմից համարժեք քայլեր բնականաբար որևէ ձեւի դրամաբանությամբ չի տեղավորում։ Երրորդ կողմը փաստաթղթի Ռուսաստանն է, որը միջազգային դերակատարներից տարբերվում է նրանով, որ փաստաթղթի կողմ է եւ նաեւ կոնկրետ պարտավորություններ ունի այդ միջանցքի հետ կապված եւ նաեւ բնական է, որ եւ Արցախում եւ Հայաստանում ակնկալիքները առաջին հերթին Ռուսաստանի Դաշնությունով են պայմանավորում։ Միջազգային հանրություն ասելով նաեւ նկատի ունենք Եվրամիությունը, Միացյալ Նահանգները, որովհետեւ նաեւ միջազգային տարբեր կառույցներ համապատասխան բանաձևեր են ընդունել, միջազգային նաև արդարադատության տարբեր մարմիններ են որոշում ներկայացրել, բայց Ադրբեջանը դրանք փաստացի չի իրականացնում։ Հիմա չի իրականացնելը ենթադրում է, որ դրանք նաև միջազգային կառույցներում շատ ավելի բարձր քաղաքական մակարդակով պետք է քննարկվեն, ինչը չի արվել։ Ադրբեջանի վրա, եթե իմ նշած 3 կենտրոններ Ադրբեջանի վրա կամ պատժամիջոցների սպառնալիք ներկայացնեն կամ ճնշումներ ձեռնարկեն, բնական է, որ Ադրբեջանը կընկրկեր եւ չեր կատարի։ Ըստ էության չկա ամբողջական կոնսենսուս նաեւ աշխարհակահաղական դերակատարների միջև եւ իրավիճակը գնալով շատ ավելի խորը եւ շատ ավելի ծանր բնույթ է սկսում վերցնել։ Պարոն Աբրահամյան, Հայաստանի իշխանության քայլերը դժման գնահատեք այս ընթացքում, յայն Ռուսաստան-Ադրբեջան բանակցությունների կամ ռուս խաղաղապահների միջնորդության բանակցությունների մասին է խոսում, դուք Հայաստանի իշխանությունը անվտանգության երաշխավորի կարգավիճակ ունի, այս քայլերը ինչպես է դնում։ Հայաստանի իշխանությունն արդեն հայտարարել է, որ ինքը այլևս Արցախի նկատմամբ անվտանգության երաշխավորի առաքելություն չունի։ Դա բազմիցս արտահայտվել է հատկապես նրանց քաղաքական ղեկավարի Նիկոլ Փաշինյանի հայտարարություններով, եւ ի դեպ սա Ադրբեջանի համար են հիմնական խթանող միջոցներից է եղել, որը բերելս տվյալ իրավիճակի, որտեղ Ադրբեջանի համար ակնհայտ է դարձել, որ Հայաստանի իշխանությունը մտադիր չէ մտնել այս գործընթացի մեջ, եւ Հայաստանի այս գործընթացի մեջ հատկապես քաղաքական եւ անվտանգային բաղադրիչով ներգրավվածության բացակայությունը Ադրբեջանի համար կանաչ լույս է վառել այս գործընթացներում, որովհետեւ մենք իրավիճակից ելնելով եւ շատ ժամանակ Հայաստանի իշխանությունների վարկը քաղաքական գործունեությունը իմանալով փորձում ենք կենտրոնալ միջազգային տարբեր աշխարհակահաղական կենտրոնի վրա, իհարկե հոգու խորքում որոշակ գիտակցում ենք, որ առաջին գործող դերակատարը այստեղ պետք է ներ Հայաստանը, եւ գործընթացը առաջ մղելու եւ բանակցությունների եւ նաեւ միջազգային տարբեր կառույցների հետ բանակցություններ վարելու առումով, որտեղ Արցախի Հանրապետության ճանաչվածության պայմաններում դեռ չեմ խոսում այս բլոկադայի եւ մնացած ցաներ իրավիճակի մասին, բնական է, որ Արցախի շահերը տարբեր կառույցներում առաջ մղելու անհրաժեշտություն կար, ինչը վերջին 3 տասնամյակում արվել է Հայաստանի իշխանությունների կողմից, բայց 2018 թվականից հետո աստիճանաբար, իսկ 20 թվականից հետո Հայաստանի իշխանությունը փաստացի այդ դերը ուղղակի ինքը իրեն զրկել է այդ դերից։ Պարոն Աբրահամյան,